Այսօր ազգային ժողովը շարունակեց 2015 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումը։ Հանրապետական պատգամավոր սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հակոբ Հակոբյանը 2015 թվականի բյուջեի նախագիծն անվանեց սոցիալական, հայտարարելով, որ իշխանությունները գնում են սահմանադրությամբ հայտարարված սոցիալական պետություն կառուցելու ճանապարհով։ Մենք սահմանադրական պահանջ ունենք առաջնային լուծելու մեր հանրության սոցիալական խնդիրները։ 2015 թվականի պետական բյուջեով մենք կարողանում ենք սահմանադրության անել այն, ինչ որ կարողանում ենք, այսինքն կեսաթոշակները բարձրացնել պայմանական 14%-ով, ոչ թե 25%-ով։ Հակադարձելով Հակոբյանին, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանն ասաց, որ որքան էլ բարձր գոռանք, թե բյուջեն սոցիալական է, միևնույն է, դրանից այն սոցիալական չի դառնում։ Մենք պիտի հաշվի առնենք այնպիսի թվեր, ինչպիսիք ուղղակի տագնապ են առաջացնում մեզանում, դա պաշտոնական վիճակագրությամբ 32%-անոց աղքատությունն է, շուրջ 20%-ի հասնող ծայրահեղ աղքատությունն է, դա գործազրկության պաշտոնական տվյալներով 18%-ն է գրեթե, դեռ վերջին եռամսյակը չի ամփոփվել, իսկ դուք գիտեք, որ անընդհատ փոփոխություններ են տեղի ունենում, այս ամենը բերում է ճգնաժամային մակարդակի հասած արդեն արտագաղթի։ Մենք բյուջեին քննարկում փոխարենը ամեն անգամ, ամեն տարի այն քննարկելիս եւ ընդունելիս դիտարկենք որոշ տեղաշարժ, մենք տեսնում ենք, որ ընդամենը ինչ որ նվազագույն, այն էլ բացարձակապես անբավարար կենսամակարդակ ապահովելու, յոլատանելու ավելի ճիշտ խնդիր է լուծվում։ Ուրիխանյանն ասաց, թե հասկանում են, որ կառավարությունն իր նախորդից ստացել է խայտառակ ժառանգություն, սակայն այն լուծումները, որոնք այսօր առաջարկում է կառավարությունը, անբավարար են երկրում ստեղծված վիճակը մեղմելու համար։ Ես գտնում եմ, որ այս բյուջեն բաղկացած է մտահոգություններից, այն մտահոգությունների բյուջե։ ՀԱԿ խմբակցության պատգամավոր Ստեփան Դեմիրճյանն էլ անդրադարձավ վարչապետ Հովիկ Աբրահամյանի այն հայտարարությանը, թե կառավարությունը չունի կախարդական փայտիկ, որով մեկ վարկյանում վերացնի տարիներով ձևավորված արատավոր պրակտիկան։ Երբ այսօրվա ծանր սոցիալ-տնտեսական վիճակը մեկ օրում չի առաջացել, այն հետևանք է տարիներ շարունակ իրականացվող սոցիալ-տնտեսական քաղաքականության, այն քաղաքականության, որի արդյունքում հարուստները էլ ավելի են հարստանում, իսկ աղքատները էլ ավելի աղքատանում։ Բայց ինչ է, այս կառավարության անդամները կապ չեն ունեցել այդ արատավոր պրակտիկայի հետ։ Դեմիրճյանը հիշեցրեց, որ այսօրվա կառավարությունն իր նախորդների օրգանական շարունակությունն է, ինչը ըստ նրա հերթական անգամ փաստվում է 2015 թվականի բյուջեի նախագծով։ Քննարկումները կշարունակվեն նաև վաղը, նոյեմբերի 13-ին։ Արփի Մախսուտյան, Գևոր Քարոյան, Սիվիլնետ։